մենք շատ նսեմացած էինք մենք զգում։ Ես կյանքում չեմ ցանկանում, որ այսպիսի բան ինչ որ մեկի տանը լինի։ Բայց պահանջում ենք, թող խիստ լինի բանակում։ Աֆիցերը աֆիցերի դերում լինի։ Ապ կակոյ նիպուտ սալդատը աֆիցերի կամանդա տալիս։ Սա թող վերանա։ Սալդատը պետք է սալդատ լինի։ Եթե նա չի կարողանում պագոկ կրի իրա ուսերին, ինչի համար է կրում։ Թող նա իմ վախշեն փորի, փող կտա։ Եթե խպերը ուրամս վստահված չի։ Ժողովուրդ ջան, ուրամս դեր ցավը դա։ Ինք հետ ենք։ Ես ձեզ մի բան ասեմ։ Ես ձեզ մի բան ասեմ, ավելի շատ։ Ես 2013 թվականի համար հավատացեք բոլորի ներկայությամբ։ Մենք ամեն ինչ անում ենք, կորուստները տարեց չանում ենք, բայց իհարկե ես դա ոչնչով ձեր… Բա ամեն օր ձեր շենքի դեմը գիտեք ինչ կան, երևի ձեր դիտական մայր է, որ շենք չեն իջել, որ ես տենց մայր չկա, որ ես հանդիպած չլինեմ, չկա տենց մայր հայտարարում եմ, որ ես հանդիպած չլինեմ, հավատում ենք, որ հանդիպում ենք։ Ես 2013 թվականի համար նույնիսկ երկու բան արգել եմ, բացատրեմ միջին ես, արգել եմ, որ չասեք, որպեսզի չկարծեն, թե մենք ինքներս մենք արդարացուցենք։ Առաջին, որ ասում են բանակը հասարակության հայրը, իհարկե հասարակությունից է գալիս այդ զինվորը, որը որ կրակեց, ընտանիքից է գալ։ Ես իմ երեխուն դաստիարակել եմ, որ ինքը հանդուրժող լինի, եթե նույնիսկ ինչ-որ մի բան լինի, չկրակի, ներեղոտ ավելի լավ է գնան իրար հետ կռվեն ինչ-որ բան, եւ այլն, եւ այլն։ Ես արգելել եմ, որ չասենք, որովհետև չենք ուզում արդարացնել։ Երկրորդը, արգելել եմ, որ ասեմ, որ բոլոր բանակներում են լինում է, ճիշտ է լինում, բայց մենք պետք է տարբերվենք, մենք պետք է քչացնենք դեպքը, հավատացեք, որ շատ խիստ ենք մենք։ Ես ձեզ մի բան ասեմ, ես հետքերից եմ կարտացել,